Միքայել Դանիելյան, դիզայներ, 2011 թվականից հանդիսանում է Harmony Երևան ապրանքանիշի գեղարվեստական տնօրենը։ Գործնեության ընթացքում ներկայացրել է 35-ից ավելի հավաքածու։ Իր հավաքածուներում հաճախ օգտագործում է հայկական տարրեր ու մոտիվներ, գունային գամայի, գործվածքների ընտրության կամ ձևվածքների տեսքով։ Սիրում է կարմիրը, սևը, սպիտակը և տարբեր մետաղների գունային համադրությունը։ Սիրելի ոճը New Look-ն է։ Հագուստի մեջ սիրելի տարը կորսետը։ Դիզայներին հայտնիություն բերեց նրան գույնը հագուստի հավաքածուն, որը ռուսկի Silhouette միջազգային մրցույթում արժանացավ առաջին մրցանակի, ապա Harmony Երևան ապրանքանիշի առաջին հավաքածուն։ Այժմ դիզայներն աշխատում է երկու նոր հավաքածուների ստեղծման համար։ Բարի երեկո, եթերում հայկական նորաձևություն հաղորդաշարն է։ Հայկական նորաձևության մեջ նա հայտնի է իր շքեղ երեկոյան զգեստներով, բարդ ձևացքներով և կանացիությունը ընդգծող հագուստներով։ Բարի երեկո։ Բարի երեկո, Լուսինե ջան։ Միկա, դու քո ուղին սկսել ես Ատեքս նորաձևության կենտրոնից։ Այո։ Արի միասին հետադարձ հայացք գցենք և հիշենք, թե ինչպիսին էր քո անցած ճանապարհը։ Ես շատ լավ հիշում եմ։ Սկսեմ նրանից, որ Ատեքս նորաձևության կենտրոնում եղել եմ 2000 թվականից, ծառայությունից հետո, դրանից առաջել էի գնում հաճախում էի կուրսերի և արդեն լուրջ որպես ուսանող հետագայում դիզայներ արդեն եղել եմ 2000 թվականից, ասեմ, որ շատ շնորհակալ եմ իմ դասատուներին, հատկապես Կայն Ռաֆայելովնային, որովհետև մի մարդ, որը իմ մեջ գտավ այն, ինչ ինքը ինձ անդադար ասում էր, Միկա, ինչ որ մի բան տեսնում եմ, բայց դրա համար դու պետք է շատ աշխատես, որ դա քո մեջ ավելի արտահայտիչ լինի, մենք կարողանանք դա դուրս հանենք, և ի շնորհիվ Կայն Ռաֆայելովնայի, այսօր ես հենց այդ Միկան եմ, իմ առաջի ամենակարևոր և մեծ դասատուներից մեկն է։ Նաև, որքան հիշում եմ, դու մասնակցել ես ռուսկի Սիլուետ մրցույթին և հաղթել ես։ Այ, ինչ էր դա քեզ համար նշանակում, որքանով էր կարևոր։ Այն ժամանակ, երբ որ մենք ուսանողներ էինք, սկսենք նրանց, որ ինտերնետ հասկացություն չկար և դիզայներները, երբ որ ուզում են իրենց տրամադրությունը, իրենց կարծիքը, իրենց գեղեցիկ միտքը արտահայտել, մենք պատրաստում ենք հավաքածուներ և մասնակցում ենք տարբեր մրցույթների, եթե ասեմ առաջի մրցույթը, որին մասնակցել եմ, դա եղել է հայկական Սիլուետը, որտեղ մենք իրար հետ ծանոթացել ենք, դա եղել է 2000 թվականին և… Շատ վաղուց էր։ Այո, և սկսած դրանից մենք ինչ տվեց ինձ ռուսկի Սիլուետը։ Նախ և առաջ սկսենք նրանից, որ ամեն մի մրցույթ, ամեն մի ստեղծագործ անձնավորության համար դա մի քայլ աճելու տեղ է տալի, որ դու մի քայլ ավել ես աճում, զարգանում, շփվում ես ուրիշ դիզայներների հետ, տեսնում ես իրանց աշխատանքները, ոչ միայն Հայաստանում, որովհետև այդ տարիներին նորաձևությունը ավելի էր գնահատվում մեր երկրում, ավելի էին առաջ տալի և երիտասարդները շատ էին մասնակցում դրսում միջազգային մրցույթների։ Եվ երբ որ մենք մեկնում ենք, մենք տեսնում ենք ուրիշ երկրների մշակույթ, ուրիշ երկրների մտածելակերպ և այլն և այլն, և դա մեր մեջ զարգացնում էր այն, որ ինչ հայրենիս ճիշտ ներկայացնում նորաձևությունը։ Ինձ ինչ տվեց ռուսկի Սիլուետը, մասնագիտական շատ մեծ փորձ, դրանից բացի այն ամենը, ինչ որ այսօր ես ունեմ, նախ և առաջ աշխատասիրություն, որովհետև ռուսկի Սիլուետի կանոններից մեկն է կարևոր, որ դիզայները ինքը պետք է պատրաստի հավաքածուն, դու ինքդ պետք է ձևես, ինքդ պետք է կարես, ինքդ պետք է ասեղնագործես, սկսած քեյչերից, վերջացրած մնացած բաներով, և դա քեզ զարգացնում է և սարքում է այն դիզայները, որը իրոք պետք է այսօր նորաձևությանը։ Ոչ թե ուղղակի շատերը կան այսօր շատ են օգտվում ինտերնետից, նույնիսկ քեյչը, որ անում են, մեր մոտ այն ժամանակ կար էսկիզային փուլ, երբ որ մենք նկարում էինք էսկիզներ, ուղարկում ենք, եթե այդ փուլը անցնում ենք, մենք արդեն մեծ ֆորմատի մեջ էինք նկարում եւ այլն եւ այլն։ Հիմա նայես ինչ որ պլանշետների վրա ինչ որ տեխնիկաներով արագ-արագ sense ինչ որ դա ուրիշ է, բայց ճիշտ արվեստը, ճիշտ իմ կարծիքով, ես իրավունք չունեմ խոսել ուրիշների հանդերձ, բայց իմ կարծիքով նկարիչ մոդելավորող այն մարդն է, որը կարողանում է բռնել զենքը իր ձեռքում, դա մատիտն է, եթե դու կարողանում ես… Եվ նկարել թղթի վրա։ Այո, եվ նկարել թղթի վրա։
Սա իսկապես մեծ եւ հսկայական դպրոց է եղել քեզ համար։ Այո։ Բայց որքանով ես կարևորում այդ մրցույթային ֆորմատը նորաձևության ոլորտում։ Հետագայում ես համոզված եմ կհամաձայնես, որ շատ դիզայներներ, եթե մասնակցեին, չէին հաղթի, բայց այնուամենայնիվ նրանք կերտել են իրենց ճանապարհը, իրենց ուղին եւ այսօր նրանք հայտնի դիզայներներ են։ Ասեմ, օրինակը կարող եմ վերել ինձ վրա, երբ որ ես առաջին անգամ մասնակցեցի ռուսկի սիլուետին, մրցակցությունը շատ մեծ էր, 70 քանի դիզայներ մասնակցում էին մի մրցույթի եւ բոլորը արդեն ավարտած բուհերից, իսկ ես երրորդ կուրսի ուսանող էի, բայց ես ուզում էի մասնակցել, ունեի այդ ցանկությունը եւ չգիտեմ ինչի մեջ են տպավորությունները, որ ես անպայման պետք է հաղթեմ, իմ հավաք։ Դե այդ տարիքում բոլոր երիտասարդների մոտ, որ իրանք ամենալավն են, ամենատաղանդավորն են, մի խոսքով, երբ որ ռուսկի սիլուետը եղավ, վերջացավ, ես նույնիսկ շնորհակալագիր չստացա։ Ուղղակի մասնակցության թերթիկ ստացա։ Բայց ունի տեսագրություն։ Այո, այո, ստացա այդ թերթիկը եւ ես ինձ շատ վատ էի զգում, ես եկատուն, իմ մոտ ստրեսային վիճակ էր, առավոտը չէի ուզում վեր կենայի, որովհետեւ ծնողներս ասել էր, որ ես ամենալավն եմ, լավն եմ, բայց անցավ կես տարի եւ ես այդ նույն հավաքածուով արդեն իրեն ավելի լավ շտկած մասնակցեցի Սոչիում մրցույթի, որը կոչվում էր Նադեժդա Եվրոպի, եւ այնտեղ նույն հավաքածուն արժանացավ Grand Prix. Դրա համար դա նշանակում է, որ մենք պետք է անդադար աշխատենք եւ կարեւոր չի դու մրցույթին մասնակցելով հաղթում ես թե չէ, այդ քայլը, որը դու կատարում ես, դա քեզ տալիս է շատ մեծ գիտելիքներ, որը դու հետագայում ամբողջ կյանքում դու կարողանաս օգտագործես։ Իսկ այսօր նմանատիպ մրցույթներ անցկացվում են։ Ցավոք ոչ, որովհետև հիմա չեմ հասկանում, մի քիչ նորաձևության ինդուստրիան փոխվել է, մրցույթներ շատ քիչ են, եւ եթե ուշադիր լինենք ոչ միայն Հայաստանում, այլ երկրներում նույնպես այդպիսի, օրինակ ես հիշում եմ, երբ որ ես ուսանող էի, Թիֆլիսում կատարվում էր ասամբլեա մոդի մրցույթը, որտեղ Վրաստանի ղեկավարները հրավիրում էին շատ հայտնի դիզայներներին, որոնք իրանց մեջ ինչ այդ նորաձևությունը կարողացան դնեն եւ զարգացնեն, նույնիսկ Գոթիեն էր գալիս ժյուրիում նստում։ Դա նշանակում էր նրա մասին, որ երիտասարդները տեսնում էին ճիշտ նորաձևություն, զարգանում էին ավանգարդ ոճի մեջ, տեսնում էին ուրիշ բաներ, ու դրա համար այսօր Վրաստանը շատ հայտնի է իր դիզայներներով, որոնք աշխատում են արդեն բարձր նորաձևության տներում։ Այո, համաձայն եմ։ Քո կարիերայի հաջորդ կարևոր կետը դա Հարմոնի Երևան ապրանքանիշն է, եւ որքան ես հիշում եմ, սա առաջին դեպքն է, որ շուկայում ապրանքանիշի հիմնադիրը չէ դիզայները, այլ հրավիրված է։ Այն ինչպես սա ստացվեց։ Շատ հետաքրքիր պատմություն է, երբ որ ես աշխատում եմ այն ժամանակ Ատեքսում եւ զանգահարեցին, ասեցին կգան ձեր մոտ նոր հաճախորդներ, որոնք ուզում են իրենց տղայի համար, իրանց տղան Վահագ Գրիգորյաններ, պետք է մասնակցի մանկական Եվրոտեսիլին եւ պետք է հագուստներ պատրաստել։ Ասեցի շատ բարի, եկան, Լիլիթի հետ ծանոթացա այդ ժամանակ, մեր հիմնադիրի, խոսեցինք, մտքեր իրար հետ, կարծիքներ, ինչ անենք, ոնց անենք եւ այլն, եւ սկսեցինք պատրաստել հագուստները։ Շատ դառանք մի ընտանիքի նման իրար հետ, եւ դրանից հետո, երբ որ արդեն մրցույթը վերջացել էր, բան ես Ատեքսում, եթե կհիշես, այն ժամանակ խարեոգրաֆել էի աշխատում եւ դասավանդում էի, այո, Սկոլա Մադելեում, եւ ստացա զանգ Լիլիթից, Լիլիթը ասեց, գիտես, մի հատ շատ լավ առաջարկ ունեմ քեզ, ես հիմա այստեղ չեմ, Էմիրություններում եմ, կգամ Երևան, մենք անպայման ուզում եմ հանդիպենք, ասի շատ լավ։ Անջատեցի մի քիչ էլ sense բանով, ասի ամեն անգամ դեց ինչ որ մի բան լինում է, բայց ես հաստատ մտադիր չէի Ատեքսից դուրս գալու, որովհետև ես ու Ատեքսը իմ համար անբաժանելի։ Այո, այո։ Նույնիսկ այն ժամանակ ասում էին Ատեքսի Միկա, այտենց էին անվանում ինձ, ու երբ որ եկան, որ պետք է հանդիպենք, ես գնալուց ասի, լավ, ես կգնամ, այդ բանը կասեմ շնորհակալություն հրավերքի համար, բայց ես հրաժարվում եմ եւ այլն, եւ այլն, երբ որ գնացի Լիլիթինց հետ հանդիպելու, Լիլիթներ եւ պարոն Գրիգորյան ամուսինը, հենց ինձ տեսավ, միանգամից նկատեց, որ ինչ որ ասես, տղա ջան, ես ժամանակ չունեմ քո հետ անիմաստ ծախսելու, արի որոշենք, եթե դու ուզում ես մեր հետ լուրջ աշխատանքի մեջ մտնես, աճ ես, զարգանաս, գնաս առաջ, նստենք, խոսենք, չէ, դու գնա քո ճանապարհով, մենք ժամանակ չունենք, ու ես ինձ ես մի քիչ վատ զգացեի դրոպեին, որ ասի, չէ, ես պատրաստ եմ, ու
Իմ ամենակարևոր, չգիտեմ, հատկանիշներից մեկն է, թե դրական է, թե բացասական է, չեմ կարող ասել, եթե ես ասում եմ հա, դա հայ է, իմ մոտ, եթե մածունը իմ մոտ սև է, ուրեմն ինքը մինում է սև, ես հետո նենց չի, որ տարիների ընթացքում իրան փոխում եմ իմ կարծիքը։ Ու այդպես մենք սկսեցինք արդեն համագործակցել, պատրաստ զրոից կառուցեցինք նորաձևության տուն, որտեղ կաստինգ արեցինք դերձակները վերցնելով, տարածքով, մեքենաներով, զրոից պատրաստեցինք Հարմոնի նորաձևության տունը։ Այո, նաև հիշում եմ, որ այդ ժամանակ միակն էիք, որ կազմակերպում էիք նորաձևության ցուցադրություններ, իսկ յուրաքանչյուր ցուցադրություն կապված է իսկապես մեծ գումարների հետ։ Որքանով էր դա ֆինանսական առումով արդարացված և ինչ տվեց Հարմոնի ապրանքանիշին։ Ասեմ այսպես, նախ եւ առաջ, երբ որ մենք պատրաստում էինք հավաքածուներ, մենք նորից աշխատում էինք ինքներս մեր վրա, որտեղ երբ որ դու պատրաստում ես հավաքածու, դու նոր խնդիրներ ես դնում, նոր խնդիրներ ես փորձում լուծես, սկսում ես աշխատել նոր տեսակի կտորների հետ, սկսենք նրանից, որ Հարմոնի, երբ որ ես արդեն Հարմոնի նորաձևության տանն էի, մենք մեր հիմնադիրի հետ որոշեցինք, որ պետք է աշխատենք բարձրորակ կտորների հետ, դա շատ կարևոր է, դա պետք է լինի բնական մետաքս, շիֆոն, տաֆտա, օրգանզա, կաշի, բայց բարձրորակ։ Ինչա դա տալի։ Դա տալիս է այն, որ դու ստանում ես կողքից ավել խնդիրներ, որովհետև բնական կտորների հետ աշխատելը շատ բարդ է։ Ու ամեն ցուցադրություն մենք ոչ թե վազում ենք նրա հետևից, որ մեզ ասեն, «Վայ, տեսեք, իրանք ինչ լավն են, իրանք հայտնեն բան», ամեն մի ցուցադրություն մեզ տալիս էր նոր գիտելիք։ Ամեն մի ֆոտոշուտ տալիս էր նոր գիտելիք։ Ու մենք արդեն, քանի որ ես Ատեքսում այն ժամանակ թիմային դիզայներներից մեկն էի, և եթե ինչ-որ մի բան են չէր, ասում եկա Կայեն Ռաֆայելնա, որը կոգնի։ Այստեղ արդեն ինքնուրույն ես ու իմ հիմնադիրը միասին ենք բախվում այդ խնդիրը առջև։ Ու պատասխանատվությունը արդեն մեր վրա է, մեքենան փչացավ, պատասխանատվությունը քո վրա է, պետքա մտածես ոնց անես, արագանես, կտորը սխալ ձևեցիր, դու պետքա որոշես ինչ ես անեմ, դա արդեն մի քիչ ուրիշ է, երբ որ ամբողջ բեռը երկու մարդու վրա է։ Իսկ այսօր ինչ են այդ ցուցադրությունների թիվը պակասում։ Սկսենք նրանից, ցավոք, ոչ մեր երկրի ստաբիլ լինելու վիճակներից, որովհետև ինձ թվում է բոլոր ստեղծագործ մարդու համար շատ կարևոր է, որ երկիրը լինի ստաբիլ, լինի խաղաղություն, որովհետև լինում է շատ դեպքերում պատրաստում ենք հավաքածու, բայց չենք լուսաբանում, որովհետև համարում ենք, որ այս պահին դա սխալ կլինի, որովհետև ներկայացնել, այո, դա իմ կարծիքով սխալ կլինի, և ամեն անգամ ասում ենք, ավելավաճ ցուցադրենք, ավելավաճ ներկայացնենք, որովհետև երբ որ լինի ստաբիլ երկիր, ես քեզ խոստանում եմ, որ ոչ միայն մենք, բոլորը արդեն ավելի ակտիվ կաշխատեն, կփորձեն ավելի շատ ստեղծագործել և իրենց խոսքը ավելի բացահայտ բոլորին ներկայացնել։ Բացի Հարմոնի հիմնական ապրանքանիշից, դուք ունեք նաև Young by Harmony-ն, որը ես այսպես եմ կարծում, որ ավելի երիտասարդների համար է, ավելի թեթև ոճով և ավելի հասանելի։ Այո։ Այո։ Ինչու որոշեցիք։ Քանի որ շատ հաճախորդներ ունենք, որոնք գրում էին, ասում էին, գիտեք, գնային արժեքները եւ պոլիտիկան մեր գրպանի համար, իսկ դա գալիս է կտորների ընտրությունից եւ շատ ձեռքի աշխատանքից, դա ոչ թե ուղղակի օդից վերծրած է, այ կտորը շատ մեծ դեր է խաղում, աշխատանքի ուժը շատ մեծ դեր է խաղում, մենք որոշեցինք, որ պետք է ստեղծենք մի բրենդ, որը կլինի Young by Harmony, որը կլինի ավելի մատչելի և ավելի հասանելի։ Իդեպ ասեմ, որ Harmony-ն տարին 2 կամ 3 անգամ նվեր է անում Young by Harmony հաճախորդներին և պատրաստում է հետաքրքիր հավաքածուներ, որոնք Harmony-ին ընդհանրապես չեն զիջում։ Դա այդպես, իդեպ ասեմ, որ շուտով մենք մի քիչ ուզում ենք ավելի մեր Young by Harmony-ի մեջ կատարենք փոփոխություններ և փորձում ենք լսել այսօրվա երիտասարդների և համոզված եմ լինելու, որ այսօրվա երիտասարդները ավելի շատ կհավանեն նոր ոճը Young by Harmony-ի։ Իսկ ո՞րն է այդ ոճը, որ նրանք արտահայտում են իրենց ցանկությունները և դուք հետևում եք։ Հիմնականը երիտասարդները սիրում են հագնվել պրակտիկ, հարմարավետ, ավելի այնպիսի բաներ, որը լինի նորաձև,
նորաձևության միտումներին համապատասխան, բայց ոչ թե զոհաբերելով իրենց։ Մի տեղ լավ է, մի տեղ շատ վատ է, ինչու, որովհետև ես համարում եմ, որ կինը միշտ պետք է մի բանի մեջ իրեն զոհաբերի։ Դա իմ կարծիքով արտաքին տեսքն է, հագուստն է, բարձրակրունք, ամեն օր առօրյայում բարձրակրունք կոշիկները, ասեմ անկեղծ, եթե ես հետադարձ նայում եմ մեր տարիների ու ավելի իմ ծնողների, կինը միշտ եղել է կրունկների վրա, Շանել ունի շատ կարևոր խոսք, ասում է, երբ որ դա պետք է ռուսերեն ասեմ, որովհետև ռուսերեն է գեղեցիկ հնչում, ասում է, ժենշինը սնիլա կաբլուկի սաշլած դիստանցի, դա շատ կարևոր խոսք է։ Դու համաձայն ես։ Այո, հստակ։ Որովհետև այո, կինը պետք է կարողանա, այսօր մենք ունենք այդ խնդիրը, մեր երիտասարդ աղջիկները չեն կարողանում բարձրակրունք կոշիկի վրա ճիշտ քայլեն։ Կինը միշտ պետք է լինի հետաքրքիր, կինը պետք է լինի էգոիստ, կինը օրը բացվելուց հետո առաջի կես ժամը պետք է նվիրի իրեն, նոր հետո ամբողջ իր շրջապատին։ Եվ հենց այդ էգոիզմից են գալիս այս տրենդերի փոփոխությունները, կարծում եմ, որ կինը այսօր մտածում է, որ ինչու ոչ, ես կարող եմ սպորտային կոշիկներով գնալ ինչ-որտեղ։ Այո, բայց դա էգոիզմն է։ Ես ասեմ մեկ ուրիշը, ես չեմ սիրում, երբ որ նորաձևության մեջ ու մեր բրենդն է այդ կարծիքի, մենք չենք սիրում, որ նորաձևության մեջ կա մի հատ բան, որը չես հասկանում, ինձ սեռի է համապատասխանում, կին է թե տղամարդ։ Իմ կարծիքով տղամարդը պետք է լինի միշտ առնական, կարևոր չի ինքը ով է, ինքը պետք է լինի առնական, կինը միշտ պետք է լինի կանացի։ Այն, որ կա այն միջին, այն, որ չես հասկանում, դա իմ համար, չգիտեմ, մի քիչ տարօրինակ է, որովհետև նույն հայտնի դիզայներները, սկսված Քրիստիան Դիորից, Շանելից եւ այլն, ինչքան էլ իրանք աշխատել են, ինչքան էլ Դիորը ինչ է ասել, Դիորը ասել է, իմ համար կարևորը, որ կինը լինի գեղեցիկ, ինքը միշտ ոգեշնչվել է իր մայրիկից, Դիորը միշտ ասել է, ես տեսել եմ գեղեցիկ կանանց եւ ես մեծացել եմ գեղեցիկ կանանց շրջապատում։ Դա շատ կարևոր նյուանս է, ու ինքը միշտ ստեղծել է, այսօր Դիորի նորաձևության տունը այնքան ավանդ է թողել ամբողջ աշխարհին, որ նույնիսկ այսօր Դիորի նորաձևության տունը չի օգտագործում դա, բայց շատ դիզայներներ, որոնք աշխատել են այդ տանը, նույն Maison Margiela-ն այսօր ցուցադրություն է անում եւ կուտյուրն ցուցադրում է մի բան, որը նորից ինձ հիշացնում է Դիորի իր ճիշտ այդ ժամանակվա աշխատանքները ու շատ դիզայներներ, New Look-ը, որը մի գիշերվա մեջ դարավ ամբողջ աշխարհով մեկ հայտնի եւ այդ ժամանակվա նորաձևության շապատին պատրաստվող դիզայներները, որոնք հաջորդ օրը պետք է ցուցադրություն ունեն այն, իրանք հասկացան, որ իրանք հավաքածուն արդեն ոչ արդեական է, տրենդի մեջ չի, որովհետև Դիորը մի գիշերում ցույց տվեց մի հավաքածու, որը կոչվեց New Look, նոր հայացք, նոր տեսանկյուն, նոր ամեն ինչը նոր։ Դա շատ կարևոր է եւ մարդ պետք է կարողանա պահի այդ կանացիությունը, իմ կարծիքով կինը պետք է լինի կանացի, տղամարդը պետք է լինի հակնելով այդ սպորտային կոշիկներին։ Այո, այո, այո։ Լավ, իսկ որտեղ ես դու քեզ ավելի հարազատ զգում, որտեղ է քեզ ավելի հաճելի աշխատել, երեկոյան զգեստներ ստեղծելիս, թե պատրաստի հագուստների հավաքածուները։ Բացեմ գաղտնիքները, ընդհանրապես նորաձևության մեջ կա սենց մի բան, պատրաստել հավաքածու և կախել, դա շատ հեշտ բան է։ Երբ որ դու ունես քո տրամադրությունը, երբ որ դու հասկանում ես ինչ դու պետք է անես, երբ որ դու նորաձևության միտումներն ես վերցնում, դու պատրաստում ես հավաքածու, կախում ես, ես տեսնում եմ սենց, դա շատ հեշտ է։ Երբ որ քո մոտ գալիս է հաճախորդը, եւ հաճախորդը գալիս է իր առօրյայով, իր կյանքով, իր ապրած կյանքով, իր խնդիրներով եւ այլն եւ այլն, եւ նա ուզում է, որ դու ստեղծես մի բան, որը կլինի հոգեհարազատ իրեն, բայց դրա մեջ լինի քո հայացքն էլ եւ դրա հետ միասին համապատասխանի այն միջոցառմանը, որը նա հագնելու է, դա արդեն շատ մեծ խնդիր է, երբ որ դու սկսում ես անհատական մոտենալ ամեն մի հաճախորդին։ Դա շատ դժվար է, դրա համար շատ դիզայներներ այսօր անհատական պատվերներ չեն վերցնում եւ հիմնականում աշխատում են միայն ցուցադրությունների ժամանակ, ցուցադրելով հավաքածուն, ներկայացնելով իրենց շոուրումներում եւ խանութներում։ Դու դժվարություններ ես սիրում, նախընտրում։ Մեր բրենդը սիրում, այո։
Իսկ որոնք են այդ ոգեշնչման աղբյուրները? Պատվերների, անհատական թե հավաքածուների, դրանք տարբեր են։ Պատվերները հենց հաճախորդն է լինում քո ոգեշնչման աղբյուրը, որտեղ երբ որ գալիս է քո մոտ մի կին, որը դու տեսնում ես ու դու հասկանում ես, որ ոնց ասած, դու այդ րոպեին պետք է կարողանաս փակես թերությունները, ցույց տաս միայն առավելությունները, ու դու երբ ես քնես այդ կնոջը շփվել, նույնիսկ հենց մի գաղտնիք բացեմ, չգիտեմ դուր կգա բոլորին թե չէ, ես հիմա աշխատում եմ մի քիչ ուրիշ ձևի։ Նախ եւ առաջ մեր բրենդը նկարում է էսկիզներ եւ ամեն մի հաճախորդի համար մի 8 էսկիզ ենք անում, անում եմ ես էսկիզները եւ առաջարկում եմ հաճախորդին։ Բացի դրանից, որ դրանք բոլորը համապատասխանում է, երբ որ հաճախորդին ինձանից հարցում է, իսկ որը դուք ընտրեք իմ համար, ես սկսում եմ էսկիզը վերցնում եմ, սենց պահում եմ, ասում եմ, չէ, այսի էներգետիկայով ես զգում եմ, որ դու ես։ Իսկ կան արտիստներ, որոնց համար կցանկանայիր հագուստ զգեստ երեկոյան ստեղծեիր, կա այդպիսի երազանք անկեղծ, չէ, անցանկարած։ Հայկական նորաձևությունը համաշխարային հարթակներում հայ դիզայներների ներկայացնելը իսկապես սա շատ կարևոր է նրանց համար, նաև մեզ համար, ինչու ոչ։ Այ այստեղ ինչ առանձնահատկություններ եւ դժվարություններ ես տեսնում։ Նախ եւ առաջ դա սկսենք նրանից, որ ամեն ինչի մեջ պետք է լինի շատ մեծ գովազդային բյուջե, ֆինանսային, որը շատ-շատ մեծ դեր է խաղում, որովհետև եթե դու ուզում ես դուրս գաս դուրս, դրսի շուկան եւ ներկայանաս, այսօրվա դրությամբ այնպես չի, երբ որ կարար լիներ մի 20 տարի առաջ, մի 30 տարի առաջ եւ այլն եւ այլն, այսօր այդ ամեն ինչ ենքան է կոմերցիայի վրա դրված, որ դու կարող ես նույն բրենդը, որը չունի երկար պատմություն, ինչ որ բան չի, բայց ֆինանսապես ապահոված, այո, ցավոք դու կարող ես այսօր 6 ամսվա ընթացքում իրան սարքել շատ հայտնի։ Ես նույնիսկ կարող եմ ասել 1 օրվա ընթացքում։ Այո, եթե դու ունես, որովհետև այսօր շատ սելեբրիթիներ կա պատրաստ են զգեստդ կրել որոշակի կալորի գումարով։ Նույն կարմիր գորգի, նույն կանե փառատոնի եւ այլն եւ այլն։ Դրա համար այսօր այդ թեմայի շուրջ խոսալը, գիտեք, ասենց ասեմ, այսօր նորաձևությունը ինչա վաճառում։ Եթե մենք ուշադիր նայում ենք այսօրվա տոպային բրենդերը, իրենց կայքերը, էջերը, նույն Dior-ը կլինի, նույն Chanel-ը կլինի, նույն Valentino-ն կլինի եւ այլն, high class-ի բրենդերը, իրանց մոտ հիմա կտեսնես շատ հագուստ չես տեսնի իրենց էջերում։ Այսօր նորաձևությունը վաճառում է տրամադրություն։ Բայց այդ տրամադրությունը փոխանցվում է, այո, բայց եթե դու ուշադիր ակսեսուարներով, կերպարով, ամեն ինչով, բայց ոչ թե եթե մենք նայենք առաջ, մոտ մի 10 տարի առաջ, 15, բոլորի մոտ կտեսնենք, երբ որ բացենք իրենց օֆիցիալ էջերը, կտեսնենք հագուստներ, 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 հիմա դա չենք նկատում։ Այսօր նորաձևությունը եկել է ուրիշ փուլի է հասել, որ մենք վաճառում ենք մեր նորաձևությունը, մեր բրենդը վաճառում է այս տրամադրությունը ձեզ։ Որն է հարմոնիի տրամադրությունը։ Հարմոնիի կարևոր կանոններից մի քանիսն են՝ լինել հրաշագործ դեպի հաճախորդը, ստեղծել այնպիսի մի բան, որով հաճախորդ իրեն կզգա վստահ, յուրահատուկ, կանացի, կարողանալ բացահայտել կնոջ մեջ այն փակնված մի գաղտնիքը, որը ունի կինը եւ դա պետք է ներկայացնել։ Մի կա նաև ոլորտում կա կարծիք, որ քո հավաքածուների հագուստներ անխոս գեղեցիկ են եւ շատ շքեղ, բայց ցուցադրությունների համար կա ոճավորման խնդիր։ Երբեւիցե մտածել ես ոճաբան հրավիրես։ Ասեմ, թե դու համաձայն ես։ Չէ, ես բոլորի կարծիքը լսում եմ, ճիշտ է, կարծիքս վերջում ինքս եմ որոշում ոնց պետք է լինի, բայց բոլորինը լսում եմ, որովհետեւ տարբեր կարծիքներ շատ կարևոր է լսելը։ Հարմոնի Երևանը հիմա, ոնց ասած, նոր շունչով, նոր տաղավարով, ի դեպ ասեմ, շուտով մենք կունենանք նոր գեղեցիկ արտադրամաս, գեղեցիկ շոուրում, գեղեցիկ նոր, ամեն ինչը շատ գեղեցիկ եւ շատ մեծ։ Սա Հարմոնի Երևանի մասին է խոսքը։ Այո, այո, Հարմոնի Երևանի մասին է խոսքը եւ մենք արդեն մտածում ենք, որ մեր թիմը պետք է մեծանա։
երբ որ դու ունես արդեն մեծ տարածք, երբ որ դու ունես շատ աշխատողներ, դրա հետ միասին պետք են ավելանալ մասնագետները եւ թիմը այո մեծանալու է։ Եվ ինչու ոչ, հնարավոր է նաեւ ոճաբան հրավիրվել։ Ոճաբան հրավիրելու են անպայման։ Հարցի պատասխանը տրվեց։ Նորաձևության այն սեգմենտում, որտեղ դու ստեղծագործում ես, իսկապես այդ բարձրակարգ գործվածքները շատ կարևոր են, բայց մեր շուկան շատ փոքր է եւ այստեղ ունենք պակաս։ Այն ինչպես ես այս հարցը լուծում։ Հիմնականում մենք բոլոր կտորները բերում ենք դրսից, մասնակցել ենք տարբեր ցուցահանդեսների, ունենք պայմանագիրներ տարբեր նորաձևության բրենդերի հետ, որոնք արտադրում են կտորներ, որոնք ամեն 6 ամիսը մեկ ուղարկում են մեզ նմուշներ, եթե մենք չենք կարողանում գնալ, ուղարկում են մեզ նմուշներ։ Այդտենց արդեն պատվիրում են կտորները եւ բացը լրացնում ենք։ Այո, բացը լրացնում ենք։ Ձեր բրենդը եւ դու որպես դիզայներ արդեն իսկապես հասել եք հաջողություններին։ Որն է հաջորդ քայլը լինելու։ Մտքեր ունենք շատ, շատ մտքեր ունենք եւ շատ երազանքներ ունենք։ Այս տարի արդեն կսկսենք նոր շունչով եւ հաջորդ մեր քայլը արդեն եթե Աստծո հաջողությամբ խաղացուն մեր երկրին մասնակցել արդեն դրսի շուկայում, հանդես գալ Harmony Երևանը արդեն ներկայացնել դրսում։ Ճիշտ ժամանակն է։ Իսկ հիմա բլից հարցերի հերթն է։ Ես տալիս եմ հարցերը, դու փորձում ես արագ պատասխանել։ Dior թե Yves Saint Laurent։ Dior։ Printov գործվածք թե Միատոն։ Միատոն։ Վահան Խաչատրյան թե Արևիկ Սիմոնյան։ Երկուսն էլ իմ ընկերներն են։ Չկարողացավ նա պատասխանել, բայց ես ակնկալում եմ, որ դու ընտրես ինչ-որ մեկը։ Այդ տարբերակում կասեմ, որ ընկերությունը մի քիչ շատ երկար տարիներ ընթացքում շատ կարևոր է Kiwi-ran, որովհետև Kiwi-ra այդ ավելի շուտ եմ ծանոթացել։ Շնորհակալություն։ Մակարոն թե կրուասան։ Երևի մակարոն։ Դասական երաժշտություն թե էստրադա։ Դասական։ Շիֆոն թե թավիշ։ Շիֆոն։ Վարգույներ թե պաստելային երանգներ։ Վարգույներ։ Համադրել անհամադրելին թե չգնալ ռիսկի։ Համադրել անհամադրելին։ Իսկ եթե այս հարցը քեզ տային 20 տարի առաջ։ Այդ ժամանակ ավելին կասեին նույնը, որովհետև 20 տարի առաջ, երբ որ դու երիտասարդ ես ավելի, մեր երիտասարդ դիզայներները, երբ որ սկսում են սովորել, ի՞նչն է իրանց կարևորը, ստեղծեն մի բան, որը արտասովորա, յուրահատուկ է, անում են մի ոտով, մի թևով, կես օձիկով, կես, ում համարում են, որ դա, երբ որ դու դա ավարտում ես ու սկսում ես աշխատել, դու հասկանում ես, որ երկնքից պետք է իջնես ներքև եւ դու պետք է պատրաստես հագուստ, նորմալ հագուստ մարդկանց համար։ Տարիների ընթացքում ծառայությունից հետո 25 տարի է համարյա ես այս ոլորտի մեջ եմ։ Ու տարիների ընթացքում դու հասկանում ես, որ նորաձևությունը դա չի։ Նորաձևությունը դու պետք է պատրաստես հագուստ, որը կախիչի վրա կախված մտնող հաճախորդը կրելիս պետք է դա նստի։ Դա պետք է ունենա գեղեցիկ տեսք, դա պետք է լինի հարմարավետ։ Նորաձևությունը նա է, որ կինը հագնելով իրեն պետք է սիրի այդ հագուստի մեջ։ Համաձայն։ Մի կաշնորակալություն այսքան հետաքրքիր զրույցի համար եւ ես քեզ մաղթում եմ, որպեսզի դու ունենաս հնարավորություններ ստեղծել քո երազանքներից գեստը։ Շնորհակալ եմ, ես եմ շատ շնորհակալ, որ երկար տարիներից հետո մենք իրոք սկսում ենք մի ճանապարհ, դուք սկսում եք մի ճանապարհ, որը շատ-շատ կարևոր է հայ դիզայների համար, մեր երիտասարդների համար։ Եվ ես շատ շնորհակալ եմ, որ դուք այսօր աշխատում եք այդ պրոյեկտի շուրջ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հիմա աշխատում ենք երկու նոր հավաքածուի վրա, մեկը Young by Harmony-ն է, մեկը Harmony-ն։ Շուտով կունենանք ցուցադրություն։ Եթե Harmony Երևանում պատրաստվում է հավաքածու եւ նա կախված է, եթե մտնում է հաճախորդը գնում է կատարում, դրա երկրորդը մենք էլ չենք պատրաստում։ Բրենդի կոնցեպցիան այդպեսին, որ մեր հաճախորդը եթե գնել է այդ գեստը, նա պետք է լինի միակը, որը կգրի հենց այդ գեստը։ Ունենք ցուցադրություն, որը միտքը գաստրոկուտյուրն էր եւ այդտեղ մենք արդեն միքսում էինք ուտելիքը եւ հագուստը։
պատրաստեցինք զգեստ, որի անունը հենց լավաշ է, եւ ամբողջությամբ կտորը բնական օրգանզա է։ Երբ որ ես տեսա սպիտակ խմորը, երբ որ բացում են եւ խփում են թոնրի մեջ եւ հետագայում ոնց ինքը սկսում վառվել, ես միտք ծակեց, որ դա փորձեմ անել եւ սկզբից փորձեցի անել ուղակի մետաքսի վրա, ոչ թե օրգանզայի վրա, շիֆոնի։ Էլի ռեզուլտատը հետաքրքիր էր, բայց շիֆոնը, բնական շիֆոնը մի քիչ այլ ձև է, եւ դրա համար փորձեցի երկրորդ տարբերակը վառել իրեն հենց օրգանզայի վրա։ Ի դեպ ասեմ, դա գիշերը ժամը 1-ին էր արտադրամասում, երբ որ ես վառում էի ու անթադ մտածում էի, որ հիմա սիգնալիզացիան կմիանա պաժառնի, ու երբ որ կարողացա ստանալ այս ֆակտուրան, ինձանից շատ գո ասեցի, Միկա ջան, դու քո աշխատանքը այսօր վերջացրեցիր, համարցակ կարող ես գնալ տուն։ Երբ որ դիզայներական հագուստներ են լինում, դրանք նախընտրելի է միայն տալ քին մաքրման եւ խորուրդ չի տրվում լվանալ, որովհետեւ նրանք հիմնականում բնական կտորներից են պատրաստված լինում եւ բնական կտորները ջուր ընդհանրապես չեն սիրում, եւ բացի դրանից ասեմ, որ երբ որ կա շատ ձեռքի աշխատանք, նույնը այդ դեպքում խորուրդ չի տրվում, որ ձեռքով լվանալ։ Այս գեստը կրելու է Լուսինե Թովմասյանը հաղորդման ֆոտոշուտի ժամանակ։